Սիրելի երևանցիներ, ավարտվեց Երևանի ավականու ընտրության քարոզարշավը։ Մենք եղել ենք բոլոր վարչական շրջաններում, սեղմել ենք հազարավոր ձեռքեր, ներկայացրել ենք մեր ծրագրերը։ Սա սովորական ընտրություն չէ, այն ճակատագրական է լինելու Հայաստանի ու Արցախի համար։ Բոլորիս առաջ դրված է իրական խաղաղության եւ իրական պատերազմի ընտրության հարցը։ Այս իշխանության մնալու դեպքում պատերազմն ու կորուստներն անխուսափելի են լինելու։ Բոլորիս ընտրությունից է կախված մեր երեխաների, մեր երկրի ապագան։ Ես գիտեմ, թե ինչ քայլեր պետք է անենք այս դժվարին իրավիճակից դուրս գալու համար։ Ակտիվ մասնակցեք ընտրությանը։ Ընտրությունից խուսափելը հավասարազոր է լինելու այս իշխանության օգտին, պատերազմի օգտին քվեարկելու։ Համոզված եմ, որ մեր ժողովրդի ճնշող մեծամասնությունը հասկացել է իրավիճակի լրջության աստիճանը եւ կատարելու է ճիշտ ընտրություն։ Վստահ եմ, որ մենք միասին կարող ենք ամբողջական իշխանապողություն իրականացնել, այն սկսելով Երևանից։ Իշխանապողություն Երևանում, իշխանապողություն Հայաստանում։ Մայր Հայաստան դաշինք, միացիր, որ փոխենք